Կալուգեցի Սամոյի թիմակիցներից քիչ առաջ 14 անձ է ձերբակալվել ընտրակաշառք տալու ու ստանալու համար։ Հիմա էլի նույն մանկամիտ ողբն են կապե։ Դե բա ձերբակալվածներից մեկը մանկահասակ երեխա ունի, երկրորդը մանկատնից երեխա է որդեգրել, երրորդը պատրաստվում է երեխա ունենալ։ Դե կներեք, բա ընտրակաշառք տալուց կամ ստանալուց այդ երեխաների մասին չէին մտածում։ Ձեզ ուժեղ համարող վախկոտներ։ Բավական է ինչքան թաքնվեցիք կերակրող կանանց ու երեխաների թիկունքում։ Բավական է ինչքան երեխաներին ձեզ վահան սարքեցիք։ Թույլ չենք տալու, թույլ չենք տալու Հայաստանում կեղծել ընտրությունները։ Թույլ չենք տալու ընտրակաշառքով կեղծել ընտրությունները եւ գողանալ մեր երեխաների ապագան, պղծել ու խեղաթյուրել մեր երեխաների ապագան։ Թույլ չենք տալու։ Ընտրակաշառք տվող ու ստացող ցանկացած անձ օրենքի առաջ խստագույնս պատասխան է տալու, անկախ տարիքից, սեռից եւ ընտանեկան կարգավիճակից։